Սա կարմիր բողոքն է, ցանել ենք փետրվարի 25-ին, լավ բերք է տվել։ Ժողովուրդն այն անվանում է բոլոկի, թեև գրական անունը ամսաբողոք է։ Նուրբ կծվությամբ, խրթխրթան բանջարեղենը գարնանը հայկական սեղանների անբաժան մասն է, իսկ գյուղացու արագ եկամտի աղբյուրը։ Այս բույսի մշակությունը այդպիսի առանձնահատուկ հատկություններ չունի, ցանում ենք, մինիմում 2 անգամ ջրում ենք եւ ստանում ենք այսպիսի արդյունք։ Ջերմատանը սերմը հողում դնելուց ու բավարար խոնավությունն ապահովելուց մոտ 1 ամիս անց կարմիր գլուխները հերթով հողի տակից դուրս են գալիս։ Արդեն շուրջ 1500 կապ հավաքել են, ավելի քան 3000-ն էլ կհավաքեն եւ 80-ից 100 դրամով կուղարկեն մայրաքաղաքի խոշոր առևտրի կենտրոններ ու շուկաներ։ Մոտավորապես 5000 կապ։ Մի կապի մեջ ինչքան է։ 10-ից 12 հատ։ Թեև ջերմատունը նոր չէ, այսինքն տեխնոլոգիապես հագեցած չէ, բայց կրտսեր գյուղատնտեսի խոսքով լիովին ապահովում է այս բույսին անհրաժեշտ ջերմությունը, հատկապես որ վեգետացիան կարճ է։ Իր գործառույթը անում է բույսի համար ինչ է պետք, փակ տարածություն, որպեսզի տարբեր կենդանիներ չվնասեն բույսը ու ոչինչ պետք չէ։ Ջերմություն։ Եվ ջերմություն է պետք, այո։ Բողոքի այս տեսակը հարուստ է վիտամիններով, հակաօքսիդանտներով ու մանրաթելերով օգտակար մարսողության համար։ Դարակերտում խոդեդանյանները բողոքից բացի աճեցնում են նաև հազար, լոլիկ ու վարունգ, ընտանիքն ապահովելով կայուն ֆինանսով։ Սա մեր ընտանեկան բիզնեսն է, ամբողջ ընտանիքով այս ջերմոցի վրա մեր քրտինքն ենք թափում, ամեն ինչ անում ենք այս ջերմոցի համար եւ ստանում ենք շատ լավ արդյունք, մենք գոհ ենք այս արդյունքից։ Վահագնը 12-րդ դասարանում է սովորում, արդեն կողմնորոշվել է։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ուղղությամբ է շարունակելու, միաժամանակ ընտանիքին թև ու թիկունք է լինելու, չթողնելով բիզնեսը։ Շատ լավ եկամուտի աղբյուր է եւ ես փորձում եմ հասնել իմ դասերը եւ օգնել իմ ծնողներին այս գործում։ Առաջիկա 10 օրում բերքահավաքը կավարտեն, տարածքը կմաքրեն ու կպատրաստեն հաջորդ մշակաբույսի, հավանաբար լոլիկի համար։ Սաղկանուշ Միրզոյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։